Ես որպես հայ քաղաքացի ասում եմ, քո մեղքնա, ոչ թե ես ինչ գործ ունեմ բանի հետ, Լուկաշենկոյի հետ։ Ինչ եք թույլ տվել այն աստիճան, որ Լուկաշենկոն նման առհամարական տոնով խոսում ձեր մասին, մեր մասին։ Միևնույն ժամանակ 200,000 հայ ապրում Բելարուսում եւ այսպես են ապրում։ Այնպես չէ, Բելարուսը այն քիչ պետություններից է դեպի Ուկրաինան եւս, որտեղ մի հատ հայ չես լսի, ասել են թթ խոսք են ասել, կամ որտեղ մի հատ հայի սպանել են կամ չես լսի։ Բելարուսը նախագահ շրջապատված այնտեղ հայերով, բիզնեսմեններով։ Ինչ եք ուզում արա։ Անկամ ռուս վերլուծաբանները քննադատում են Ռուսաստանի Դաշնության իշխանություններին, ասելով, որ իրենք փորձում են այսպես փափուկ քաղաքականություն դիվանագիտական բան վարել Նիկոլի հետ, ասելով, որ կուդա ընդենցա, որ պետք է փախչի, որ պետք է գնա ինքը։ Բայց իրականում այդ մարդը առաջին օրվանից բերել են այդ թուրքական ուժերը, այդ մարդը կոչված է Հայաստանը հանձնելու եւ ամենակրխավոր առաքելությունը Ռուսաստանին այստեղից դուրս հանելու եւ ասում են Ռուսաստանը բավականին դանդաղ եւ դանդալոշ գործեց, ոչ ճկուն գործեց եւ հիմա նոր գիտակցում է, բայց հիմա շատ ծանր վիճակում է։ Հիմա իրեն պետք է այսպես ասած քիչ թե շատ փափուկ քաղաքականությամբ ժամանակ շահել, որպեսզի, չգիտեմ, պետք է իրանց հասկացնել, որ մեկ այս մարդը նրանց ծառանա, նրանց մարդն է, անկախ ամեն ինչից ինքը տեսեք, ինչպես նոր օրինակը բերեցի, տակից այս մարդը տալիս է, բանակն է տալիս, եղածն է տալիս, անկախ ամեն ինչից իրա գործը տեսնում է։ Անդադար ասում ենք, հիմա ասում ենք ինչի համար ենք ասում, որ հասկացեք ժողովուրդ, հայ հարցը որ դուք բարձացրեցիք, հիմա այս միջանցքը շահագրգիռ եք, շահագրգիռ չեք, դուք էլ բարձացրեցիք այդ հարցը, Անդրանիկ Միրհանյանն էլ, ճիշտ ասեցին, ոչ։ Եվ ես երկուրը համոզեցին, որ ոչ, Զախարովան հայտարարեց, Պուտինը հայտարարեց, ինչ։ Բայց այն, որ դուք չլիներ, այդ էլ բան մնալ էր, հիմա ուզում ասել, նաև ռուսական կողմը պիտի աշխատել, հասցնել, ոնց որ ասենք Արցախը հիմա աշխատեց, հասցրեց Հայաստանը մեզից ձերքա քաշել, Ռուսաստան նաև, դիմում ենք ձեզ։ Անժելա ջան, Ռուսաստանը մեզ դաշնակից է, դաշնակցի հետ աշխատել ավելի դժվար է, քան բարեկամ կամ հարևանի հետ։ Երբ որ դու ապրում ես, ասենք, մի բնակարանում եւ այդ նույն բանում կողքը ունես այլ բնակարաններ, քո ընտանիքի ներսում, քո եղբոր, քո մոր, քո հեռուր, քո կնոջ, քո երեխեքի հարաբերությունները իրականում ավելի դժվար են, որովհետեւ անդադ իրար հետ եք շփվում եք եւ պիտի զգույշ լինեք սխալ բան չանելու համար։ Քան թե հարևանի հետ, վերջին հաշվով եթե տեսես հարևանի հետ չի ստացվում, կարող ես շփվել։ Դե այս բաները հասկանալու համար նույնպես ինչ-որ մակարդակ է պետք, ինչ-որ կրթություն է պետք, ինչ-որ խորհրդատվության բան է պետք, հիմա ամբողջ հարցը նրանում է, որ ուզում ես կրթի, այս մարդը կրթության բացակայությունը, այդ մարդու հետ բաներ խորհրդակցությունները վերածվում են մոնոլոգների, մենակ ինքնախոսում, ոչ ոք, սա արդեն գիտեմ, որ ավելի լավ է չխոսեմ եւ այլն։ Հասկանում ես, միակ ձև, որ ինքը պիտի հեռանա։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ավարտել իմ խոսքը, ասեմ։ Բայց ես ասեմ, էլի տեսեք, երեք քննարկում են, ես չեմ հետևել, հիմա ինձ հատված ուղարկի այդտեղից ուղարկեցին, դուք կարծեմ ասացիք հետևել եք Զարավեւի մտ քննարկում, որ մեծ հաշվով այս մեր այս տարածքը Ռուսաստանի Դաշնությունը այսպես ասած չի պատրաստում իրա դուրս գալ, իրա բազաները հանել բան, բայց այս պատերազմի ընթացքը նաև շատ վճռորոշ է, չէ՞։ Երեք դրված են, որ 5000 հոգին կես դիվիզիա, որ իրական դիվիզիա է, որ 7-րդ բանակը, որ Հայաստանում է տեղորած, իդեպ Հայաստանում ավելի շատ զորք կար Սովետի վաղ, քան թե Վրաստանում, հա՞։ Քութայիսում մի հատ կորպուս կար, բայց Հայաստանում 7-րդ բանակն էր, այո։ Իդեպ 7-րդ բանակի ունեցած կոկրվեցին եւ հաղթեցին առաջ պատերազմը, այո, հասկանում եք։ Երեք խնդիրը դրված, որ եռապատկ են իրանց ուժերը։ Եվ շատ տարօրինակ է, որովհետև պաշտոնապես անդադար ասում են Թուրքիայի հետ լավ, բայց երեք իրանք զգում էին, որ չի ստացվում, երեք չմիսով Էրդողանը հայտարարել էր, որ ես զգուշ եմ Պուտինի հետ, բայց հասկանում եմ, որ Պուտինը այս պատերազմը կպարտվի։ Էրդողանը անզգուշ հայտարարություն արեց, որ Պուտինը իբր այս պատերազմը կպարտվի։ Ռուսներն էս չեն անում, ավելի դիվանագետ են, բայց լավ երեք մեջները բան էին եղել։ Իդեպ Պարոն Ագրեցյան, դուք կանխատեսեցիք, ես հիշում եմ, որ այստեղ մի անգամ էլ դրա մասին խոսել եք, սկսեցին գործողությունները ռազմական, ասում էին երկու շաբաթվա հարց է, հիշում եմ, այդ քննարկումը դուք ասեցիք աբսուրդ, սա շատ երկար է ձգվելու, եւ
Հիշում եմ ռուսական ալիքը, պարոն Իրանյանն ասեց փոքր Արցախը 44 օր դիմադրեց, դու ո՞նց եք պատկերացնում առել Ուկրաինան, որ դու երկու շաբաթում կարողանաք հա այսպես։ Հիմա ի՞նչ է սպասում ձեր ունեցած ինֆորմացիայով, ի՞նչ է։ Ցավոք սրտի այն սցենարն է, որ ես էի ասում։ Բացասական վերաբերմունք ունենք այդ պատերազմին, բայց այն սցենարն է, որ ես ասում էի, մի դեպքում ակնհայտ է, որ Ռուսաստանը չի կարող պարտվել, երկրորդ դեպքում էլ չի երևում Ռուսաստանը ոնց կոնկրետ հաջողության հասնի հաղթանակի։ Դե բա նայեք ասում, համ նայեք ասում, չի բարձրանում։ Դրա համար էլ ես փետրվարի 25-ին այստեղ ասացի Ռուսաստանը մտավ կրակի մեջ, կեղտի մեջ մտավ։ Հիմա չի պարտվում եւ հաղթել չի կարողանում եւ չի պարտվում։ Ինչեմ ես սպասում, հուսով եմ, որ չէ, պարտել չի կարող եւ չի կարողանա։ Ինչեմ ես գարուն ինչ որ խաղաղության պայմանագիր կկրկվի, ավելի միանգամից խաղաղության պայմանագիր չի ստացվի, ոչ Ուկրաինան կճանաչի Ռուսաստանի նվաճումները, ոչ Ռուսաստան Ուկրաինայի իրավունքները այդ հողերի նկատմամբ։ Միջանկյալ բան կլինի, բայց որտե՞ղ շահագրգիռ չեն, ինքը զենքը շարունակում է դալ։ Կրակի դադարեցման, դե գիտեք ինչ։ Ուկրաինան որոշող չի, էլի։ Արդեն հիմա արևմուտքն է քայքայվում, ռուսները այս ընթացքում բանի ռելսերի են տեղափոխել ամբողջ բանը, արդյունաբերությունը։ Բայց բավականին դժան առիթից օգտվում են Հնդկաստան, բան ճիշտ է, բանները գնում են, բայց բավականին դժան դարձյալ։ Ռուսները արդեն իրանց զենքեր են արտադրում, արդեն ռուսական անօթաչու սարքեր են հայտնվում, իհարկե պատերազմները խրախուսում են, տեխնոլոգիաները զարգանում են, իսկ թվում է եւս 2-3 ամիս բոլորը հասկանան, որ Ռուսաստանին հաղթել հնարավոր չի։ Այլ բան է, որ Ռուսաստանը, այո, եթե ուզենա կարող է եւ հաղթել Ուկրաինային, բայց այդպիսի գնով նա չի գնա։ Դա նշանակում է 100 հազարավոր, եթե ոչ մինչեւ 1 միլիոն զոհտալ։ Ու դա այսօր արդեն զորեքի չեն, այսօր օրնակ մոտարապես էսպես է պատկերը, 500-ից 1000 հոգի օրեկան մահանում է Ուկրաինական բանակից, դրա կեսի-կեսի չափով Ռուսական բանակից է մահանում։ Դա այդ ռեսուրսները անսահմանապակ չեն։ Կձևավորվի ասած այլ աշխարհը, թե կձևավորվի, որտեղ եթե ըստ էության Պուտինի ասածն այն է, որ իրանք ուզում են միաբևեր աշխարհ, մենք ուզում ենք բազմաբևեր։ Կձևավորվի ինքնական էս պատճառը։ Ճշմարտություն կա, բայց եկեք հասկանանք, որ ֆինանսների առումով աշխարհը վաղուց է միաբևեր։ Բաղուց։ Չնայած Ամերիկայի տնտեսությունը նշվում է, հերթեսեք ինչ անում, ասենք, նավթի հենց թանկացնում են արաբական երկրները, ինքը դոլարը ժանացնում է, չեզոքացնում են նավթի թանկացումը։ Դե դա ոչինչ չես կարող։ Ինչքան ուզեմ դոլարը կտա։ Մարդիկ վստահում են դոլարին։ Այդ հարցերը ֆունդամենտալ հարցեր են։ Իմ ուղղակի քիչ է որ հասկանամ վերջին ինչպեսի լուծում է այդտեղ հնարավոր։ Բայց նաև պետք է նկատեմ, որ շատ երկրներ այսօր Ռուսաստանի կողքին այնուամենայնիվ կանգնում են, հասկանում եք։ Եվ օրնակով կսպասեր, որ իրանական աթեիստները մի քանի կարգով լավն էին թուրքականից։ Ռուսներն են խոսում դրա մասին։ Բայց Նիկոլ, եթե եկել ես 2018-ին իշխանության, դու գլխավոր շտաբի պետ ես միշտ ունեցել, չէ՞։ Բայց գլխավոր շտաբի պետը, որը ռազմատեխնիկական հետախուզություն կա, բանջի չէին ասում, հայն գեր, այդ բայրակտարից 50 անգամ ավելի էժան իրանականը կա, որը 10 անգամ ավելի արդյունավետ է։ Իսկ դեգեներատ ասում, փող ունեն, չեն կարող առնել, հիմա ոնց որ Իրանն է բանը, Հնդկաստանն էլ հրաժարվել, ինչ չեն կարողանում գնել։ Ես չեմ ուրիշ հայտարարություն, փող ունեն, չեն կարող, հետո ասում կարողանում ենք, հետո բարձրաց դա իննա միֆ։ Անշուշտ մենք դա չպետք է քննարկենք, եթե ինքը չի կարող, եթե ինքը զենք չի կարող գնել բանակի համար, ինքը մերը մենք իրա տեղում չի։ Դե ոչ մի առումով։ Ինքը պիտի գնա նար, որը առումով իր տեղում չի, բայց շարունակում է տեղում մնալ, թե գետա, անգրագետա։ Այն մարդ Իրանի պաշտպանության նախարարանա, լրտեսա, ճախում է երկիրը, բանակը քանդում է։ Իրանի պաշտպանության նախարարը չասեց, եկեք ինչ ուզում եք առեք։ Դե հետո ինչ, Հնդկաստանն էլ ասեց միստը, բայց հետո չի անում։ Ես ինչ գիտեմ, չի անում, չի անում, ինչի համար չի անում, ես չգիտեմ։ Որտեղ Թուրքին ասում է համբեր են քանդում են։ Ահա դե որովհետև երևի դից Թուրքը զանգում ասում է, «Է չհասկացա, ես ուզում եմ զենք առնես»։ Ապեր։ Դե ասում է կխփեմ ռուսես, այն ասես չի լինելու դա։ Հիմա ինչի՞ չի անում, ոնց բացատրենք, որ տեսեք, այս մարդը ուրիշ առաքելություն ունի այս երկիր։ Չէ, դա այն նշանակում է։ Դա ասում է, չէ, չեմ թողել, հետո դու վախենում ես, որ պիտի խփի, այս պահին դա չկա։ Ուրեմն չէ, դրա համար էլ եկել ենք ասելու, որ ինչ հանրահավաք ուզում ալի, ում հանրահավաքն ուզում ալի, հելը գնացեք, լսվեք, այս մարդուն ստիպեք, որ հեռանա։ Ես մենք չենք կարաս ես շարունակենք, ես խառնակչության մեջ ապրել չենք կարաս։ Ռուսները արդեն հասկացել են, ում հետ գործ ունեն,
Երևի երզումսները դա թե մայով չեմ խոսած, երևի։ Ահա, երկի հասկացել են, քանի անգամ ասած, քանի երես ունես։ Քանի երես ունես։ Արցախի հարցը։ Ռուսները ամենավատը ռուսները սարսափած են նրանից։ Տեսեք, ռուսերն ինչ են ասում, ասում են սարսափած են, որ դու սկսել ես ուղղակի քո հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի, հիշեք Թուրքիայի հայտարարությունը, որ հետայսու հայ-թուրքական բաները հանդիպումը պետք է լինեն կամ Թուրքիայում, կամ Հայաստանում։ Չի կարելի օրինակ գնալ Վեննա, չի կարելի գնալ Ռուսաստան, հասկանում ես, որտեղ դա ռուսերն ասում են, ախպեր, ես լավ եմ ասի, այդ որ դու թուրքերի հետ լավացրել ես քո հարաբերությունը, բա որ մենք լավացնենք ինչ ալնելու։ Ձեր հարցերը ոնց կլուծենք։ Ձեր հարցերը ոնց կլուծենք, հա, էսա, բարշի դա են ասում։ Մենք այդ վտանգի առջև կանգնած ենք, որ դառնա այդ տարածքը Հայաստանը։ Մեսեք, այսօր մի հատ հարց կա, լուծեք Փաշյանի հարցը եւ Հայաստանը բոլոր առումներով շահած դուրս գա իրավիճակից։ Հիմա ես չգիտեմ, արժե նախ Արցախի կարճ ասեք, հա, հիմա այնպեսի բան է, որ նաև Արցախը ուղիղ է աշխատում Ռուսաստանի Դաշնության հետ։ Այդպես է թե հա, բայց աշխատի, չաշխատի, եթե Հայաստանը չկա, եթե Հայաստանը պարբերաբար չի հայտարարում, որ Արցախը կա, Արցախի հարց կա, Մինսկի խումբ կա, 23, այսինքն անկախ ամենից թե վռնդվի սա։ Հա, այսինքն այդ Արցախի ինչ, Արցախը տենց Ռուսաստանի Դաշնությունը չի ուզում հանուն Արցախի գրա կոնֆրոնտացիա Ադրբեջանի հետ, բայց չի տալու, ասեմ։ Արցախը հնարավոր է տալ Ադրբեջանին, եթե 3 պետություն, Հայաստանի Հանրապետությունը, Թուրքիան եւ Ադրբեջանը ձեռ-ձեռի տված աշխատան այդ ուղությամբ։ Սրանցից որևիցը մեկը, եթե չի ուզում, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմը, ապա Արցախը չի լինի Ադրբեջանի կազմը։ Եվ սպասվելիք, միշտ ամեն անգամ ես ձեզ խնդրում եմ շատ կարճ, ինչ է հնարավոր անել, որովհետեւ ես արդեն որպես ձեր դասական եմ, որ քայլ առաջին հերացնել իրան իշխանությունից, քայլ երկրորդ հերացնել, քայլ երրորդ հերացնել։ Ես կոչ կանեի իրան, որ հերացիր ինքդ։ Չի գնա։ Կգանք, կկարգավորենք եղբայր։ Հերացիր։ Չէ, ապա մի դարձրու Հայաստանը Սիրիա, մի դարձրու Երևանը Հալեբ։ Գալու են, բախվեն ներքին օտար երկրային ուժերը Երևանում։ Մի հավատացեք թուրքամետ Շիրինյան, դու անդադ ասեք այդ անները, Խուրշուդյանը, Խուրշուդյան, Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան, այն ինչ անգամ, մի հավատացեք այդ ուժերին, բևեռացավա, եսի մինչերին։ Կամ մենք ունենք հրաշալի լուծումներ, մեր դրությունը այդքան էլ թույլ չի, Իրանը, Ռուսաստանը ամեն կերպ պաշտպանում են Հայաստանի անկախությունը, օբյեկտիվորեն, նույնիսկ արևմուտքը, նրանց էլ պետք է շնորհակալություն հայտնենք, որ տեսնում են Հայաստանի անկախ հանրապետության գոյությունը, չնայած իրենց դաշնակից ՆԱՏՕ-ի գծով, իրենց դաշնակից Թուրքիան մեր հակառակորդների անունը հայտնվել։ Այդ դեպքում եւ Թուրքիան եւ Ադրբեջանը զգալու են մեղմաստելու ինձ դիրքորոշումը։ Իսկ Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը կամ չի լուծվելու, երկար տարիներ այդպես է մնալու, կամ էլի վերջո լուծվելու է, ինչ որ լուծման կա։ Տեսեք, հələ տեսեք ինչ է կատարվելու։ Մեզ էս տարի թե մյուս տարի ասում, Շոտլանդիայի հանրակրվեն եւ նորից հանրակրվե Կատալոնիան։ Հասկանում եք։ Ինչ որտեղ մի օր էլ գոնե մի 4-5000 քառակուսի կիլոմետր է Արցախից պիտի ճանաչվի էլի կարգավիճակը։ Միշտ ապեք տալ։ Էրիկ, մեկ մի լավ բառ ասեց Արցախից մի ծանոթ, մի 7000 երեխա։ Ասացի, անունը տվեցի, ասացի, դու ոնց ես պատկերացնում վիճակը։ Ասաց, ես ինքս ինձ համոզել եմ, որ ես կամ պիտի զովեմ, կամ պիտի մեռնեմ Արցախում, ավելի լավ է մեռնեմ։ Շատ դիպուկ ասաց։ 19 տարեկան երեխա էր, ես բանին պատերազմին մասնակցել 17 տարեկան գնացել էր, ծանոթ մի երեխա։ Եվ իդեպ աչելեք Արցախ եւ կտեսնեք դրամատուրգիայի փոփոխություն։ Այո։ Այն 7 տարեկանից, որ հասկանում են, պատրաստ են զովելու, մեռնելու ոչ վերջ։ Իրանք ուժեղ է, իրանք երկիրը պահող է, իրանք միշտ կռվել են։ Երևանը բերել է։ Խրոխ խոսք ասաց, ասաց, ես կամ պիտի մեռնեմ, կամ պիտի զովեմ Ղարաբաղի համար, ավելի լավ է մեռնեմ։ Իրանք 70,000 մարդ ասում են, հայ չկա այնտեղ, փաստորեն 120,000 ճիշտ է, որ հայ կա այնտեղ։ Եվ 70,000 մարդ դուրս է եկել ամոթ մեզ, եթե մենք շաբաթ օրը ի պաշտպանություն մեզ, որտեղ դուք էգոիստ մեռնում եք, գոնե ձեր մասին մտածեք, սատկում եք էգոիստ, ի պաշտպանություն ձեզ, ձեր ընտանիքի, ձեր երեխաների, Սյունիքի,
Երևանի, Էջմիածնի, որտեղ ասեմ Արցախ, պետք է ասեմ Արցախը հերոյ, այնքան ապազգային բան է։ Դուք հասկացաք, որ առանց Արցախ չկանք։ Առանց Արցախ չի ստացվի։ Դուք հասկացաք, որ Արցախը չեղավ, արդեն հարվածեցին Վարդենիսին, Ջերմուկին, Սիսյանին։ Եթե հիմա Արցախը բավական չլինի, ամբողջ այդ Սյունիքը, ամբողջ սահման երկարությամբ չկա, Երևանն էլ հետը։ Իդեպ, այդ բաները գրավելուց հետո, միջանցքը գրավելուց հետո Ալիևը հարց արել, որ Հայաստանում ապրող իր ասելով 500 000 ադրբեջանցի հետ ստիվ չի եղել, պիտի հետ գա։ Պարզ է, չէ՞, որ հայերը հետ չեն գնա Ադրբեջան։ Մտածեք։ Մտածեք։ Այստեղ մի հարց կա, եւ նորից ես առիթ օգտագործելով ասեմ, որ լիազորված եմ հայտարարելու պարոն Փաշյանին, որ եթե դու ինքնակամ հեռանաս, ապա կունենաս երաշխիքներ Հայաստանում ապրելու, աշխատելու, քաղաքականությամբ զբաղվելու եւ այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, մնացեք մեզ հետ, մի քանի րոպեից կլինենք ուղիղ եթերում, իմ հյուրն է լինելու Լարիսա Ալավրադյանը։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, ինչպես միշտ։ Ցտեսնես։ Շատ հետաքրքիր էր։